Միջազգային գյուղատնտեսական ցուցահանդես Դոհայում Վրաստանի շրջակա միջավայրի պահպանության և գյուղատնտեսության նախարարը Դոհայում ներկա է գտնվել գյուղատնտեսական միջազգային ցուցահանդեսի բացմանը։ Ագրիթեք 2023-ը տարածաշրջանի խոշորագույն միջազգային ցուցահանդեսներից մեկն է հազարավոր այցելուներով հանդերձ։ Ցուցահանդեսին հյուրերին իրենց գյուղատնտեսական արտադրանքը ներկայացրել են վրացական 14 ընկերություններ։ Մասնակիցների մեծ մասը գյուղական զարգացման գործակալության պետական ծրագրերի շահառուներ են։ Ընդհանուր առմամբ մասնակցում են 52 երկրներ եւ ավելի քան 650 տեղական եւ միջազգային ընկերություններ, որոնք գործում են գյուղատնտեսության ոլորտում։